Men kohtun enk, mis te pilus? Լույսը էլեկտրամագնիսական ճառագայթում է, որն արձակվում է տարբեր մարմինների կողմից և տեսանելի է մարդու աչքի համար։ Մեր լույսի աղբյուրն արեգակն է, որի լույսը երկիր հասնում է ավելի քան 8 րոպեում։ Ուղղում ենք մեր ճամփով մրիկներով պատածան լույս, սև խավարով, մութ ամպով։ Ամպերը դրանք ջրի գազային կուտակումներ են, որոնք սարճելով թափում են երկրի վրա անձրևի, կարկուտի և ձյան տեսքով։ Մենք անցել ենք արյան ծովեր, սուր ենք տեսել ու կրակ, մեր ճակատը դեմ ենք արել մրիկներին հակառակ։ Մրիկը քամու տեսակ է, որն ունի սեփական տեսակները։ Մրիկի ամենաուժեղ տեսակը դա տորնադոն է։ Ամենամեծ տորնադոն գտնվում է Յուպիտերի մթնոլորտում, որը կոչվում է կարմիր բիծ։ Այն իր տրամագծով գերազանցում է երկիր մոլորակը։ Ու թեպետ և պատառ պատառ մեր դրոշը սրբազան, ու մենք չունենք տեղ ու դաթար, երկրից երկիր ցիրուսան։ Երկիր մոլորակն առաջացել է մոտավորապես 4.6 միլիարդ տարի առաջ։ Այն մարդկության և այլ կենդանիների ու բուսականությունների հայրենիքն է։ Արագակներ համակարգի 3-րդ մոլորակն է և այն գտնվում է արագակից 150 միլիոն կիլոմետր հեռավորության վրա։ Բայց գցում ենք մենք անվեհեր զարգերի տակ չար բախտի, մեր աչքերը միշտ դեպի վեր, դեպի լույսը մեր ուխտի։ Արտաքին աշխարհի մասին տեղեկության մեծ մասը մոտավորապես 70-ից 90% ընկալվում է աչքի տեսողության միջոցով։